tradiția e darțel, aici și canuțiunea Cohmiț, de Levon Koçaryan-i, este naiv, espahit druțeam, iot hariuș, berma jentarkvatsneri masov, ugaki, iravakan, anormalutune catron. Ce este iravunk? Este cantamene, iși canuțean, cam că e ca cam patvere, udra, lu, nazant, cataroh, iravapa, hamakar. Când ceacan marminneș, aranzin data vorneș, e vor amena sarsa pe linna aine, vor esmartic tecațunen, baris puni mastov, samana drucean, orenchi, iravunchi, gherea ca iuțean, scăzbunc nerivera, patchera sec, mia in verci în septembrie, tasnin, xani, depchirov, șurci, vațun, anzi, aporinit, zarpacaluțunit, seto, espahin, iarăsun iot, anz, գտնվում է քրեակատարողական հիմնարկներում տարբեր ժամկետներով կալանքի ներքո։ Ընդ որում մեծամասնությունը, երբ որ ծանոթանում է գործի նյութերին, բացարձակ որևէ հիմք չկա։ Հիմնված են բացառապես ոստիկանների ցուցմունքների վրա, որ ինչպես գիտեք, թե միջազգային դատական ացիաներում համարվել է ոչ իրավաչափ, ոչ ճիշտ իրավունքի գերակայությունը ոտնահարող մոտեցում, այլ նաև չկա ուղղակի որևէ փաստագրված ապացույց, որ որևէ կոնկրետ անձ բռնություն է գործադրել կամ կիրառել է ինչ-որ մի բան, հա, ասենք ոստիկանության աշխատակիցների նկատմամբ։ Հակառակը մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ ոստիկանները կարմիր բերետները, կարմիր սև ու բազմագույն բերետները ինչպիսի բռնություններ ու դաժան վերաբերմունք են ցույց տալիս իրենց դժգոհություն արտահայտող քաղաքացիների նկատմամբ, ու ոչ մի, կրկնում եմ, ոչ մի պատասխանատվություն այդ անձանց նկատմամբ։ Ամենավառ օրինակը նույն մեր Գեղամ Մանուկյանի, ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանի նկատմամբ ծանր առողջության պատճառված ծանր վնասով դեպքն է։ Մինչև այսօր որևէ ձևով որևէ անձ ներգրավված չի բերետ կոչված այդ մարդկանցից, որոնք որ կրում են այդ պատասխանատվությունը։ Լևոն Քոչարյանի դեպքը բացահայտ է, չէ՞, այսինքն նաև տեսախցիկների առաջ է տեղ ունենում բռնությունը անձի նկատմամբ։ Հիմա այս գլխի վայր շուրտված մոտեցման նպատակը որն է, պարզ մի բան. իշխանությունը ամեն գնով, ամեն ջանք գործադրելով փորձում է ցույց տալ, որ իր դեմը խաղ չկա, որ ինքը պատրաստ է անցնել բոլոր սահմանները և կիրառել ցանկացած մեթոդ, որպեսզի իր աթոռին, Նիկոլի աթոռին, հանկարծ որևէ ձևով վտանգ չսպառնա։